Արարատի միջավայրը։ Սիրելի գյումրեցիներ, այսօր ձեզ մոտ է բոլորին դեմ է կուսակցությունը։ Ինչպես գիտեք, մենք տարօրինակ ակցիաներով ենք հանդես գալիս ամբողջ քաղաքով մեկ։ Մեզ մեղադրում են անլուրջ շների մեջ, բայց մեր բոլոր ակցիաները շատ լուրջ են և շատ քաղաքական։ Ինչպես տեսնում եք, հենց հիմա տարբեր մարդիկ պորտատեղադրում են անում քաղաքական ուժերին, ինչը Գյումրիի լավագույն ավանդույթներից մեկն է եղել։ Մենք հիշում ենք, ինչպես եք դուք Սերժ Սարգսյանի պորտը տեղը դրել, դրանից հետո մենք հիշում ենք, թե ինչպես եք դուք 18 թվականին այլ քաղաքական գործիչների պորտը տեղը դրել, դա շատ տպավորիչ էր։ Այո, դիմադրությունների ժամանակ նույնպես պորտ տեղադրելու լավ ավանդույթներ կան, այնպես որ եկել ենք մենք ձեր դրական բանի ուժեղ ավանդույթները շարունակելու։ Խնդրեմ, համեցեք, եկեք միասին այսօր այդ կարևոր գործը շարունակենք։ Ձեր քաղաքական գործունեությունը, ձեր քաղաքական կամքը մեզ ոգեշնչել է, և մենք ձեզ ոգևորված եկել ենք ձեզանից համ դասեր քաղելու, ամեն մեկ փորձով կիսվելու։ Ասեմ, բարի, ես միկրոֆոնը վերցնում։ Ես հիմա ուզում եմ ինչ-որ մի հատ ուժի պորտ տեղադրի, բայց փնտրտուքների մեջ է։ Սիրելի հայրենակիցներ, կարող եք հունիսի 7-ին գալ ընտրատեղամաս և քաղաքական գնահատական տալ բոլոր ուժերին, ովքեր ձեզ զզվացրել են, ովքեր ձեզ հոգնեցրել են։ Կարող եք գալ և բոլոր այդ անպատասխանատու քաղաքական ուժերի պորտը տեղը դնել։ Հունիսի 7-ին եկեք ընտրատեղամաս և քվեարկեք բոլորին դեմ եմ կուսակցության օգտին։ Դրեք բոլոր քաղաքական ուժերի պորտը իրենց տեղը։ Քվեարկեք բոլորին դեմ եմ, պատժեք անպատասխանատու քաղաքական գործիչներին։ Հիմա Միքայելը ո՞ւմ պորտն է դնում, Միքայել, տեղը։ Հիմա Միքայելը բոլորին դեմ եմ-ի պորտը կդնի իր տեղը, չնայած այդ Կուզեք պորտ դնեք տեղը։ 30 օր է մնալու իր տեղում, պորտը դնեք տեղը։ Եվ 100 օրից մենք ինքնալուծարվելու ենք, բայց Միքայելը որոշեց մեզ Որ քաղաքական ուժին ուզում եք, պորտը դրեք տեղը։ Չեք ուզում ոչ մեկի պորտը տեղը դնել։ Հա, մնացածի պորտը տեղը դրեք։ Պորտն էլ դնել տեղը, մի ամաչեք։ Կարող եք մոտենալ և ձեր ուզած քաղաքական ուժի պորտը դնել իր տեղը։ Հունիսի 7-ին եկեք ընտրատեղամաս, ընտրեք բոլորին դեմ եմ, ահա, քաղաքացիական պայմանագրի պորտը դրին իր տեղը։ Այո, Սպայդերմեն, ոգևորիր մեր ընտրողներին։ Հունիսի 7-ին կարող եք գալ ընտրատեղամաս, քվեարկել բոլորին դեմ եմ կուսակցության օգտին և բոլոր քաղաքական ուժերի պորտը դնել իր տեղը։ Որ լեռից կալանքից ազատ։ Հա, հեսա, մի րոպե։ Ինչ ես անում, ախպերս։ Սրբազանի համար։ Հա, ստորագրում։ Ում պորտն ես ուզում դնել տեղը։ Ոնց որ թե քաղաքացիական պայմանագրի պորտը դնողները շատ Լայվը պահի, էլի, լայվը։ Էն է քաղաքական ուժերը, որի պորտը ուզում եք, կարաք տեղը դնեք։ Հունիսի 7-ին եկեք ընտրատեղամաս, մի թողեք, որ ուրիշները ընտրեն ձեր փոխարեն, մի թողեք, որ փոքրամասնությունը ձեր տեղը որոշի ձեր քաղաքական ապագան։ Եկեք ընտրատեղամաս, քվեարկեք բոլորին դեմ եմ ուժի օգտին, մենք 100 օրում քաղաքական դաշտը կմաքրենք անպատասխանատու քաղաքական գործիչների, ովքեր միշտ խաբում են ձեզ, ովքեր ձեզ խոստանում են 300,000 աշխատատեղ, ովքեր խոստանում են, որ քենիացի վարձկաններով Նախիջևան կազատագրեն, ովքեր խոստանում են, որ խաղաղություն են բերելու, նրանք բոլորը ստում են։ Եկեք ընտրատեղամաս և բոլոր այս քաղաքական ուժերի պորտը դրեք իրենց տեղը։ Ուզում եք պորտը դնեք տեղը։ Սպայդերմեն, բոլորի պորտը դիր իր տեղը։ Բոլորինը դու ուղղիր այս ստանը, բաց թողումը ուղղիր, բոլորի պորտը դիր տեղը։ Կամ ասենք Օրուելի անասնաֆերման, այդ լրիվ անլուրջ բան է, բայց երբեք մարդիկ բան սերունդներ են դարձել։ Հարգելի հայրենակիցներ, հունիսի 7-ին կարող եք գալ ընտրատեղամաս և քվեարկել բոլորի դեմ եմ կուսակցության օգտին։ Մենք ստեղծել ենք բոլորի դեմ եմ կուսակցությունը, որպեսզի դուք կարողանաք ձեր քաղաքական գնահատականը տալ անպատասխանատու քաղաքական ուժերին։ Եկեք ընտրատեղամաս, քվեարկեք համար 2 քվեաթերթիկի օգտին։ Դրեք բոլոր քաղաքական ուժերի պորտը իր տեղը։ Հունիսի 2-ին եկեք ընտրատեղամաս, քվեարկեք բոլորին դեմ եմ կուսակցության օգտին։ Մենք 100 օրում կմաքրենք քաղաքական համակարգը անպատասխանատու քաղաքական գործիչներից, ովքեր տարիներ շարունակ խաբել են ձեզ, ովքեր ձեր ձայներով մանիպուլացվել են և դեպուտատ են աշխատել, ովքեր պարգևավճար են ստացել, բայց ոչ մի գործ չեն արել։